արդեն տվեք։ Երեխեք, ի՞նչ ա եղել։ Սիմոնյան, քիչ առաջ Հայկ Մամջանյանը հայտարարեց, որ ԿՊ-ն փորձում է Գյումրիում Բայց խեք ակցիան նվազեցնում, ուզում եմ հասկանամ ակցիան լուսաբանեք։ Այնտեղ մեղադրանք հնչեցրեց, որ ձեր կուսակցությունը մանդատ գողանալով փորձում է Գյումրիում ինչ-որ Իսկ Հայկ Մամիջանյանը ի՞նչ կապ ունի Գյումրի բաների հետ, այդ կուսակիցն է։ Մարտուն Գրիգորյանը դա կհայտարարի, բայց ինքը ոնց որ տեղեկությունը ուներ, քանի որ ինձ ֆրակցիայի անդամ է։ Ինչ պետք է ես ասեմ, ում գողանան, ինչի համար գողանան, գողանան ինչ անեն, կամ գողը գողում է, գողացան, ես ինչ ուզեմ հասկանամ, այդ ինչ է։ Դե որ կարողանաք հասնել ձեր թեկնածուին։ Իսկ իշխանափոխություն անելու համար պետք է այդ մի հոգուն գողանալ, որ իշխանափոխություն լինի, հա, լուրջ։ Իսկ մինչև այդ խնդիր չկար ավականիում։ Իսկ հիմա կա։ Իսկ չէ, իսկ հիմա կա։ Այսինքն մի հոգի Դե գիտեք ինչ, ես կարողայով չի, հիմա ասենք մի հոգի որոշել է իր մանդատը դնի, հետո որոշել է հետ վերցնի, ահա, այստեղ ԿՊ-ն կբան ունի, ասենք այստեղ պատգամավորներ կան Հայաստան դաշինքից, որ դուրս են եկել խմբակցությունից, պատգամավորներ կան, որոնք քաղաքացիական պայմանագրից են դուրս եկել, ինչ հիմա ինչ որ մեկը փորձում է Աղազարյանին, Ասլանյանին եւ Գեղամ Նազարյանին մեկը մյուսից գողանալ, չեմ ասում, որ պատգամավորներ կան, որ քաղաքացիական պայմանագրի բանով դարձան քաղաքական գործիչ, հիմա Հայաստան դաշինքում են եւ բոլոր տեղերում տենց բաներ կան։ Հիմա դրա ես հասկանում եմ, որ դրա շուրջ ուզում են քաղաքական բան եռացնեն, բայց Բայց կասկածելի է, որ ինքն ասել է աշխատանքից ուզում եմ ազատվել, բայց հետո որոշել է, որ պետք է մի քանի օր հետո որոշել է, որ պետք է ավականու անդամ Ով է այդ մարդ, ուզում եմ հասկանամ, ով է այդ մարդ։ Բարեն Բադալյան։ Եթե չեմ սխալվում, իրանց, եթե չեմ սխալվում, իրանց բոլորը իրանց մեջ այտենց բարեկամներ են, չէ՞, իրանց բարեկամն է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Բայց ես ինչ իմանամ, ուզում ես։ Նորից եմ ասում, նորից եմ ասում, իմ ասելը, այո, ոչ, կապ չունի որևիցե ձևով, բայց եկեք հələ պատկերացնենք ինչի համար, որ ինչ ելնի։ Այդպես էլ ինչ որ տարբերակներ միանա, ինչ որ անդամներ միանան ու կարողանաք այնտեղ Հիմա որ գալիս են ստեղ նամակներ են բաժանում պատգամավորներին, ասում են եկեք վարչապետի իմպիչմենտ անենք, իրանք փորձում են ինչ որ մեկին գողանան, հարց, այո թե ոչ։ Չէ, դե գողանալ ուզեք մի հասկանալ։ Դե ասում եմ մենք որևիցե Շատ համայնքներում ԿՊ-ն, օրինակ, ընտրություններում պարտվելուց հետո կարողացել է այդ համայնքում Օրինակ։ Օրինակ Վանաձորում։ Բայց ինչ անելով, ինչ անելով։ Հասկացա, Արկադի Փելեշյանը երրորդ ուժն է, որը որ ձայն է ստացել։ Արկադի Փելեշյանը տենց ինչ որ տեղից ուղղակի օդից հայտնվեց, վանաձորցիները գնացել քվեարկել են, հա, եւ ձայնը ստացած մարդը հիմա մի քանի տարի փաստացի ղեկավարում է Վանաձորը։ Եվ դա նորմալ պրակտիկա է պարլամենտական երկրներում եւ նման տրամաբանությամբ կազմվող միավորների մեջ դա նորմալ տրամաբանություն է։ Իսկ այդ ո՞նց է ալնում, որ Գյումրիում քիչ ձայն հավաքած թեկնածուն, որը երկու անգամ ավելի քիչ ձայն է հավաքել, մնացածը միացան եւ այսօր քաղաքապետ է։ Բա այդ ըլնում է, ներողություն, Վանաձորինը չի լնում։ Այդ ո՞նց է տենց։ Այսինքն, եթե ձեզ է վերաբերվում, եթե ձեզ է վերաբերվում, ընդդիմադիրներին է վերաբերվում, այդ բա նորմալ է, չէ, ժողովրդական պրոցես, ժողովրդավարական պրոցեսներ է։ Եթե դա կարա վերաբերի իշխանությանը, մարդ են գողանում։ Այս ինչ ո՞նց եղավ տենց։ Չէ, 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 մի րոպե խոսամ, մի հատ խոսենք, վերջացնենք, հա։ Տեսեք, Գյումրիում, օրինակ, երբ որ ընդդիմությունը կոալիցիա է, Ներողություն։ ավելի շատ ձայներ են ունենում, քան թե իշխանությունը ընտրում է քաղաքացին։ Վանաձորում այդպես չի, Վանաձորում Լուրջ ես ասում, լուրջ ես ասում։ Մեկ այլ է, Լուրջ ես ասում։ Այսինքն քաղաքացիական պայմանագիրը եւ Փելեշյանի դաշինքը իրար հետ ավելի քիչ ձայն ունեն, բայց դաշինք են կազմը։ Ինչ են ընտրում համայնքապետ, այդ մարդը ինչ Եղբայր, եղբայր, ես քեզ խնդրում եմ, արի չմտնենք մի դիսկուրսի մեջ, որտեղ դու պարտված ես դուրս գալու։ Որովհետև կրկնում եմ, երբ որ ձեզ է ձեռ տալիս, դա պարզվում է ժողովրդավար գործընթաց է, երբ որ ձեռ չի տալիս, դա ինչ որ մեկ ինչ որ մեկին գողանում է։ Ոչ մեկ ոչ մեկին չի գողանում, ես այդ մարդուն չեմ ճանաչում։ Ես այդ մարդուն չեմ ճանաչում։ Ես այդ մարդուն չեմ ճանաչում եւ որևիցե կապ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի եւ ասեմ ավելին, ցանկություն էլ չունի որևիցե կապ ունենալ։ Գյումրեցին իր ընտրությունը կատարել է։ Մենք Գյումրեցուն թողնում ենք իր ընտրության հետ, տեր ենք կանգնում մեր ձայներին եւ շարունակելու ենք աշխատանքները։ Վերջի վերջո մենք այնտեղ առաջի տեղն ենք զբաղեցրել եւ շատ աննախադեպ շատ ձայն ենք հավաքել, երկու անգամ ավելի շատ, քան ընդդիմադիրների երկրորդ, երրորդ տեղը կամ չորրորդ տեղը, եւ շարունակում ենք աշխատանքը։ Իսկ Վանաձորի հետ կապված հələ ես շատ, շատ խիստ կասկածներ ունեմ, որ ձեր նույն Մամիկոն Ասլանյանը մեծ հաճույքով քաղաքացիական նշված ձեր Մամիկոն մեծ հաճույքով քաղաքացիական պայմանագրի հետ չէր աշխատի եւ չէր բանանի։ Այլ հարց է քաղաքացիական պայմանագիրը դրա ցանկությունը ուներ, թե չուներ, պարզվում է, որ նման ցանկություն իհարկե չի եղել։